Ստեփանակերտ Բաքու ձևաչափով հանդիպման հնարավորություն երրորդ երկրի տարածքում անցյալ ամիս եղել է, սակայն հանդիպումը չի կայացել։ Ազատության հետ զրույցում հաստատեց Արցախի խորհրդանի իշխող Ազատ Հայրենիք խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանը։ Այդպիսի առաջարկ եղել է Ստեփանակերտ Բաքու ուղիղ երկխոսության Ամերիկայի միջնորդությամբ, բայց մեկ կողմից օրակարգը, այսինքն օրակարգում ընդգրկված հարցերը ինչի շուրջ պետք է քննարկում լինել, ըստ էության դա Ադրբեջանի հենց այդ պարտադրած օրակարգն է, որի մասին արդեն ներ շարունակ խոսում է Ադրբեջանի ղեկավարությունը, իրենց ասածով ինտեգրացիոն այդ գործընթացն է։ Այս հանդիպումը պետք է տեղի ունենար ամերիկյան կողմի միջնորդությամբ, բայց ոչ մասնակցությամբ, սակայն չի կայացել Ստեփանակերտի դրա օրակարգի մասին ունեցած մտավախությունների պատճառով։ Հարությունյանը հիշեցնում է վերջին անգամ մարտին ռուս խաղաղապահների միջնորդությամբ տեղի ունեցած հանդիպման մասին, որը նրա գնահատմամբ անարդյունավետ էր։ Ստեփանակերտի ներկայացուցիչը փորձել էր քննարկել հումանիտար հարցեր, իսկ հանդիպումից հետո Բաքուն հայտարարել էր, թե խոսել են ինտեգրացիայի մասին։ Արցախի իշխանություններն ասում են, չեն ցանկանում խոսել Ադրբեջանի կազմում ինտեգրվելու թեմայով։ Մեր օրակարգում եղել է այդ հանդիպան, դամենի ես նշեցի ենթակառուցվածքային և հումանիտար հարցերը, և այս անգամ էլ Ադրբեջանը փորձում էր նույն օրակարգով, այսինքն մի անգամ այդպիսի հանդիպում արդեն եղել է, որ արդյունք չի տվել, և այս անգամ էլ նույն օրակարգով հանդիպում տեղի ունենալու դեպքում նույնպես չի լինելու այդ ակնկալող արդյունքը, դրա համար այդ հանդիպումը տեղի չի ունեցել։ Երևանն արդեն տևական ժամանակ հայտարարում է, որ անհրաժեշտ է Ստեփանակերտ Բաքու ձևաչափով երկխոսություն սկսել։ Այս հարցը քննարկվում է նաև Արևմուտքի միջնորդությամբ հանդիպումների ընթացքում։ Վերջին Վաշինգթոնյան բանակցություններից հետո Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարել էր, որ հետագա աշխատանք է պետք Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմի ստեղծման համար։ Մինչ այդ փաստորեն ոչ միջազգային հաստատված ձևաչափով, սակայն ուղիղ երկխոսության հնարավորություն եղել է, որից Ստեփանակերտը հրաժարվել է։ Իհարկե կողմ ենք մենք անմիջապես Ստեփանակերտ Բաքու երկխոսությանը, բայց ոչ թե պարտադրանքի, ճնշման կամ նախապայմանների պայմաններով, այլ իրավահավասարության, այսինքն բանակցությունները պետք է լինեն իրավահավասարության սկզբունքի հիման վրա, և պետք է քննարկվեն բոլոր հարցերը, որոնք որ այս պահին, այսինքն հակամարտության կարգավորման ուղղությամբ բոլոր հարցերը, որոնք այս պահին խոչընդոտում են։ Ստեփանակերտի հիմնավորումները, որ երկու անգամ Բաքվի հետ անհաջող փորձից հետո իմաց չուներ երրորդ նույնպիսի հանդիպում անցկացնել, երբ Բաքուն առանց Ստեփանակերտին լսելու պիտի առաջ տաներ սեփական օրակարգը, Երևանում փորձագետներին չեն համոզում։ Քաղաքագետ Արեգ Քոչինյանն ասում է, իր համար Արցախի դիրքորոշումը հասկանալի չէ։ Ինչ ակնկալիք ուներ Արցախի իշխանությունը, իրենք ակնկալում էին, որ Ադրբեջանը իրենց առաջարկելու է կարգավիճակ և ադրբեջանական օրակարգում լինելու է Արցախի կարգավիճակի հարց, հազիվ թե։ Բանակցությունները ընդհանրապես ամեն կողմ գնում է իր օրակարգով, եթե ադրբեջանական կողմի օրակարգը ան, բն և գն էր, արցախյան կողմի օրակարգը պետք է լիներ դն, զն և ն, այսինքն պատճառ ձևակերպել, թե ադրբեջանական կողմի օրակարգը և առաջարկությունները մաքսիմալիստական են, ադրբեջանական կողմի առաջարկը օրակարգը մաքսիմալիստական է նաև Երևանի հետ բանակցությունում, բայց Երևանը չի խուսափում այդ բանակցությունը։ Ըստ նրա ուղիղ բանակցելու հնարավորությունն արտակարգ կարևոր է և հաջորդ անգամ չպետք է այն բաց թողնել։ Միևնույն ժամանակ Քոչինյանը չբացառեց, որ հնարավոր է ռուսական կողմից ճնշում է եղել Ստեփանակերտի նկատմամբ խուսափել այդ բանակցություններից։ Անցյալ ամիս ռուսական մամուլում տեղեկություններ կային, թե Միացյալ Նահանգները փորձում է պարտադրել իր միջնորդությունը Բաքվի ու Ստեփանակերտի միջև երկխոսության համար, այդ թվում ուժի գործադրման սպառնալիքով, ինչին Մոսկվան կոշտ արձագանքեց։ Ուժով ստիպել, սպառնալիքով, շանտաժով նստել բանակցությունների սեղանի շուրջ, մասնակցել ինչ-որ համաժողովների, որոնք իրենց մտքում նկարել են միջնորդները, հայտարարել էր Զախարովան։